Անցած ամսվա 25-ից 27-ը Երևանում կայացած լողի Հայաստանի առաջնությանը մասնակցել են 14 թիմ։ Մեկական թիմով են մրցումներին ներկայացել Վանաձորն ու Գյումրին։ Գյումրու ջրային մարզաձևերի մարզադպրոցի թիմը լավ արդյունքների է հասել։ Գյումրեցիների պատվիրակությունը կազմված է եղել 10 մարզիկից՝ 5 տղա, 5 աղջիկ։ Այս տարվա արդյունքները ակնկալում էին լավ արդյունքներ, բայց կերազանցեցին մեր ակնկալիքները։ 3 չեմպիոն, 6 երկրորդ տեղ եւ 3 երրորդ մրցանակային տեղ։ Մեր չեմպիոններից մեկը Սվետան նույնիսկ տարիքը չի ներում երիտասարդ կոչվելուց, պադանի հասակում դարձավ մեծահասակների Հայաստանի լողի չեմպիոն, լողացած լողատարածությունները ամենապարտերից մեկն էր, 400 մետր համալիր լող։ Մեկինյան Սվետլանան համալիր վարժությունում գրանցել է մեծահասակների երկրորդ կարգից բարձր ցուցանիշ, արդյունքից գոհ է ինչպես 12-ամյա մարզուին, այնպես էլ մարզչական անձնակազմը։ Շատ է ուզում ապակայում հասնել սպորտի վարպետի կոչմանը։ 200 դելֆինից եւ 800 ազատ ոչ լողացավերից զբաղեցրել եմ երկրորդ հորիզոնականը, իսկ 400 համալիր լողից զբաղեցրեցի առաջին հորիզոնականը։ Նախնական տվյալներից գոհ եմ, բայց կաշխատեմ, որպեսզի հաջորդ մրցումներին ավելի լավ արդյունքներով վերադառնամ։ Տևական դատարից ու զինված ուժերում ծառայելուց հետո բարձր արդյունքներ է ցույց տվել Կարեն Երանոսյանը, ասում է շատ հեռուն չի նայում ու կենտրոնացած է ներկայի ու առաջիկա մրցումների վրա։ Որոշեց շարունակել զբաղվել լողով եւ տեսնել, թե մինչեւ ուր է հնարավոր հասնել առկա պայմաններում։ Բավական է նշել, որ մարզվում են 25 մետրանոց, իսկ մրցումներին մասնակցել են 50 մետրանոց լողավազանում։ Շուտով միանալու է հավաքականին ու մասնակցելու ուսումնամարզական հավաքին։ Բանակից հետո մեկ շում դժվար էր, բայց ագին ժամանակ կարելի պատրաստվելու, պատրաստման լրացրեցի սպորտի վարպետի Նորման, մինչև է թեկնածություն էի հասել լրացնել, հետո լրացրեցի սպորտի վարպետի Նորման, այս վերջին մրցումներին մի քանի օր առաջ արդեն 2 տարածության մեջ լրացրեցի սպորտի վարպետի Նորման ավելի լավ արդյունքներով։ Չեմպիոն դարձավ Երանոսյան Կարենը, լրացնելով սպորտի վարպետի Նորմա, երկու ծևերում էլ, համ եւ 200 մետր պրաս և 100 մետր պրաս լողավոջելու։ 400 մետր համալիր լողում վարպետության տեխնազույց բարձր արդյունք ցույց տվեց։ 50 և 100 մետր պրաս ձևերում երկրորդ հորիզոնականն է զբաղեցրել Քրիստինե Հովանիսյանը, դելֆին ու պրաս ձևերում երրորդ տեղով է բավարարվել Փիրուզա Թորոսյանը։ Տղաները 4 անգամ 100 մետր փոխանցալողում գրավել են երկրորդ հորիզոնականը։ Մարզիչները վստահ են, որ այս արդյունքներն առաջին հերթին պայմանավորված են նրանով, որ ծմրանը մարզվել են ու չեն դատարեցրել մարզումային գործընթացը։ Մենք ամեն տարի մասնակցել ենք այս նույն առաջնությանը, ունեցել ենք 1 երկրորդ, մյդ երրորդ տեղ, բայց այս տարի փաստորեն ցույց տվեց, որ եթե մենք լողավազանը շարունակի աշխատել, մենք էլ կարող ենք երևանցիների հետ մրցակցություն ցույց տալ։ Գոհ ենք առաջնությունից, պատրաստվում ենք համահայկական խաղերին։ Խոստովանեցին, որ վաղուց մեդալների այս քանակով չէին վերադարձել հանրապետական ստուգատեսներից, հուսով են նման մրցելույթները վարակիչ կլինի մնացած սաների համար, իսկ նորընտրած մեդալակիրների համար լրացուցիչ շարժառիթ ավելի կատարելագործվելու։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։